Ինչ վերաբերում է Մամել Գրիգորյանի լուսանկարը հայտնվելու համացանցում, անկեղծ ասած ինքս եմ տեսել, բայց արդյոք ինքն է։ Հա, բան չունեմ ասելու։ Տեղեկացված չեմ, արդարադատության նախարարի մասին է խոսքը, տեղեկացված չեմ պարոն Զեյնալյանի հայտարարության մասին, դրա համար ինձ մոտ այդպիսի, քանի որ ես եթե նախկինում ունեցել եմ ժամանակներ, ժամանակ եմ ունեցել և ինքս եմ ուսումնասիրել մամուլը, իմ վերջի 100 օրվա ընթացքում ամենաթանկ բանը, որին ես հիմա գնահատում եմ, դա ժամանակն է, որ ես այդ ժամանակը չունեմ, ուղղակի պատական եմ այդ նկարը տեսել և մեկնաբանություններ, տեղյակ եմ մեկնաբանություն և պարզաբանումներին։ Ինչ վերաբերում է ծառայական քննություն անելու կամ պարզելու, թե ոնց է հայտնվել, ինչ կարգի, իմ, ինչքան որ ես տեղեկացված եմ և ես տեղեկացված եմ, ասեմ ձեզ, Մամել Գրիգորյանը պահվում է ազգային անվտանգության ծառայության շենքում, ինչքան որ ես գիտեմ, և կարծում եմ ճիշտ կլինի այդ հարց ուղղել իմ գործընկերոջը, իմ գործընկերներին, իրենք այդ հարցին ձեզ կպատասխանեն։